Budem to asi ovako na tom mesto se vetre. Ovako, predstavni nadrecijan Boru Mlazi Stepan, namen kjela koru je takan list, sam Inge Zelenek, pa sam ne tu, pa Stepana. Stepana, namen kjela koru je taj pristiva kratka s kateru masni, ne i kuća hac, hrtna, kad ja ki bovke pa mod zajmen, ura kak je, kad ja ki, dem, zemlje pačuni, Niko od vas je stepan, namen ki je kvazar ta sine tvaka na češtvat, priđe na stateru masi. Zekuci, amara da vire. Nekaj tebe je na hadice astatele. Stev men mi voroš po pokutunem kmrcevi, a ten astat ta sine tebe priđe. Men pa kasa sede. Mi kič se pa kar je gamo. Amaj ki še bolje nakon nas nemo. Թուրթությունները տալիս ենք, հանց աստարը միլիոնի նախատեսել ենք, սկան չի եղել, պակասատվել ենք միջև միլիոն է կուրա, 700 հազարով պակասասվել ենք. Ելի միլիոն նախատեսել ենք, միլիոն անազնաբուժական երկանութը, հանց աստարը չի աշխատել, բայց մեզ պարտադրում են, որ էլ գործենք, անենք էլ գործենք. Մեր սեփական երկարող ընդհանուր կազմում է 137 միլիոն 63 հազար, ստեղ մտնում է, ույ կահակ շենք շենություն ես թվերը ձեր մոտ կա, ասեմ թվերը, թե պրոստը անուները ասեմ, ույ կահակ շենք շենություն 6 միլիոն 362 հազար, հողի հատ 16 միլիոն 9 հազար 600 դրամ, ույ կահակ փոխադրամի 435 միլիոն, հողի վարձակալություն 4 միլիոն 257,4, հողի վարձակալություն կառուցապատման 4 միլիոն 241 ունեն, բույկի վարձակալություն 3 միլիոն 335,4, գովազդը միլիոն 300, գազի զապրավկեքի ու բենզինի թույթությունը և տեխնիկական հեղումների թույթությունների, միլիոն 210, ոգելիս 3 միլիոն 750, դե դաշի գալիս են շարտման էր գումարները, տեղական վիճակ 26 միլիոն 665, դա մեր խոակների ծնողական վիճակները, աղբահանություն 26 միլիոն, նոտար ուզած պետական թուրքերը, նոտար 3.5 միլիոն, ուզած է միլիոն 900. Սյո, եկամուտի մեջ մտնում է դոտաց է պետության կողմից 300 միլիոն 792 հազար, ես սուբվենց է 10 միլիոն 268 թուրքես 500 դրամ, այդ լրիվ վերաբերում է երկամիտը, մի ծախսերը, ծախսերի պոպոխությունը կարել ասել չի եղել, մի 60 հազար ավելացրել են բենզին դիզվարելիքի գների պոպոխության համար, ավելացրել ենք 990 հազար սպեցիրուր հացը ձեզ կներկայացնի նարեկը, ավելացրել ենք մի կանտեյերի գումար փոխության։ Ավելացրել ենք շատ փոխում ավուտանասուն հազար ծեղպասպարտների փոխելու համար ես նոր տեխնիկա եկել և իրը ապահովագրության համար։ Այդ փոխությունը ոչ մինչ չկա։ Տեխնիկան, որ եմ դիսիլին ստացել ենք, աղբի ավտոքերը ստացել ենք, կազմնակազմիկը ստացել ենք, մնացել ուրեմ այդ զուրմախը ռոտորը, գրերը, մեկեր, 20 տոնամով մաս սամասվոլը, մինչեր փետրվարի վերջը դեռ կնի։ Ասինքն հենց այդ տեղալ, մենք արդեն ունեցից պետի կազմավորենք առանձին հիմնարկ, այդ լրիվ տեխնիկայի ու առանձին այդ աշխատանքները կատարի։ Մենք 6 ամսվա պայմանագիր կնքել ենք Էլի Պապյան ռազմիկի հետ, որից 6 ամիս ինք է սահմանության այդ մաքրությունը բանը պահի, դրանից հետո արդեն մենք պետք մեր հիմնարկ ունենանք քաղաքապետարանը, դրա պայմանը տեխնիկայի տալու դա է, որ պետք մրցույթը չլի, դա քու հիմնարկն անելու բաժին հուական ստեղծելու ոնց մնացած հողակները մանկապարտեզ ասենք արելու դատը բացատրի
Չէ, արենդով տանը չի բացառվում, ուրեմն ասեմ, այդ հիմնարկի սկզբունքը սենց արելով, իրանք պետք է լրիվ աշխատանքները կատարեն, աղբը, աղբավճարը հավաքեն, ու ինչքան արդեն պակ ասեմ իրանց աշխատանքները կազմակերպել ու քաղաքական հետարանը պետք է տա առանձին գումար, բայց այդ հիմնարկից ինքը կարանի լուկ ու մակ պայմանագրով տեխնիկատուզգերի տանի աշխատացնել, ընդեղ կգա ցանկը կգա, որ նա ժամավ արցանելու, որ տեխնիկան ոնց պտի անարգել, իմ արձորդանել, այսինքը մենք կարան դրան այդ տեխնիկա վարձով էլ աշխատացնենք էլ, նաև նա եկամոտ բերի այդ հիմնարկի։ Չէ, եկամոտ պտի բերի, բայց լրիվ չի կարի քիրան պահի, չէ, ինչ-որ պահանցով է չի կարան։ Չէ, ախպիտքով ասան չէ, հատարադիճան։ 28 միլիոնից ավելի չի մահանում։ Thank you.
Միա տրակտորը, մի հասար կարլոսի տրակտորը, հիմա բացի, ինքան շատ չի դրսած, էլի։ Բայց ավ մեքենա չէ։ Սանիստը պրոստայի մարդպետի ծամին, էլի ասեմ, պետինամ սինարգի, բանին ասեմ, ինչ ասեմ։ Ամենով էլ իմ Զեկուցով են հարցերն ենք, Ստեփանան Համանգի 10-ին թվականը ճշտված բյուջեի հաստատելու մասին, խնդրում ենք քվեարկել, ովքեր համաձայնեն, դեմ, ձեռնպատ չունեն։ Երկրորդ հարցը, Ստեփանան Համանգի 10-ին թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվություն հաստատելու մասին ենք զեկուցում նորև այլ։ Պաշտոնական դրամաշնորհների գծով բյուջեի ֆոնդային մասով նախատեսված էր կապիտալ արտակի պաշտոնական դրամաշնորհների ստացված միջազգային կազմակերպություններից 5,837,200 դրամ, որը կատարվել է 100%։ Պետության կողմից տեղական ինքնակառավարման մարմինների պատվիրակազմ լիազորությունների իրականացման ծախսերի ֆինանսավորման համար պետական բյուջեից ստացվող միջոցներ նախատեսված է 5,354,100 դրամ, որը տրվել է ամբողջությամբ։ Հիմա ըստ տուրքերի, հաշկերի և վճարների, ուրեմն հողի հաշկի գծով եկամուտները 18 թվականի բյուջեով նախատեսված էր 16,494,400 դրամ, հաստացի կատարվել է 14,009,200 դրամ, կատարման տոկոսը կազմել է 84.9%։ Գույքահարկի գծով վարչական տարածքում գտնվող շենքերի և շինությունների համար նախատեսված էր 6,408,600 դրամ, հաստացի կատարվել է 6,206,400 դրամ, կամ 96.8%։ Փոխադրամիջոցների համար նախատեսված էր գույքահար 34,797,200 դրամ, հաստացի կատարվել է 34,811,800 դրամ, կամ կատարողականը կազմել է 100%։ Պետական տուրքեր, ԶԱԳՍ նոտար, պետական տուրքերի գծով եկամուտների տարվա ընթացքում նախատեսվել էր 5,496,000 դրամ, հաստացի կազմել է 5,473,300 դրամ։
Հաստացիությունը կազմել է 6,989,283 կամ կատարողականը կազմել է 102.4%։ Գույքի բարձրականություն։ Այդ գծովի եկամուտները տարվա ընթացքում նախատեսվել էր 11,833,900 դրամ, հաստացմունքը կազմել է 11,808,600 դրամ, կատարողականը 98.9%։ Վարչական գանձումները։ Վարչական գանձումները բյուջեում նախատեսվել էր 58,158,300 դրամ, հաստացմունքերը կազմել են 56,802,900 դրամ կամ 92.99%։ Այդ թվում տեղական վճարներ 55,258,300 դրամ, որոնցից փաստացի մուտքերը կազմել են 55,325,400 դրամ, կատարվել են 100%։ Համայնքի վարչական տարածքում ինքնական կառուցված շենքերի շինությունների օրինականացման համար վճարները նախատեսվել են 1,900,000 դրամ, հաստացի մուտքերը կազմել են 1,377,500 դրամ, կատարված տոկոսը 72.5%։ Մուտքեր տուժերից և տուգանքներից բյուջեով նախատեսվել էր 50,000 դրամ, հաստացի կատարվել է 35,200 դրամ կամ կատարվել է 78.4%։ Պետական բյուջեից ֆինանսական համապատասխան կրճուկով տրամադրվող դոտացիաները նախատեսված էր 262,035,700 դրամ, որը տրվել է ամբողջությամբ։ Պետական բյուջեից համայնքի վարչական բյուջեին հատկացվող նպատակային հատկացումներ սուբվենցիաներ նախատեսվել էր 10,268,500 դրամ, որը տրվել է ամբողջությամբ։ Պետության կողմից տեղական ինքնակառավարման մարմինների պատվիրակազմ լիազորությունների իրականացման ծախսերը ֆինանսավորման համար պետական բյուջեից ստացվող մուտքերը նախատեսված էր 5,354,100 դրամ, որը տրվել է ամբողջությամբ։ Ոչ ֆինանսական ակտիվների իրացումից մուտքերը գծով բյուջեն կատարվել է 96.4%, նախատեսված 38,200,000 դրամի տված մուտքը կազմել է 36,817,000 դրամ։ Բյուջեի 2018 թվականի տարի սկզբի ազատ մնացորդը կազմել է 29,381,900 դրամ, որից վարչական բյուջեի մնացորդը կազմել է 4,434,300 դրամ, ֆոնդային բյուջեի մնացորդը 24,947,600 դրամ։ Բյուջեի ծախսերի կատարողականը 18 թվականի բյուջեի վարչական մասի ծախսերը նախատեսված 421,153,400 դրամ, հաստացի ծախսը կազմել է 414,418,600 դրամ կամ կատարման տոկոսը կազմել է 98.4%։ Դուք ձեր մոտ ունեք օրինակներ դրված այս կատարողականի, որտեղ ներկայացված է բյուջեի կատարողականը ըստ գործառնական դասակարգման և տնտեսագիտական դասակարգման։ Ես ձեզ ներկայացնեմ ըստ տնտեսագիտական դասակարգման կատարողականը։ Աշխատանքի բացատրության համար նախատեսված 5,824,100 դրամի դիմաց հաստացի ծախսը կատարվել է 90,133,200 դրամ կամ կատարողականի տոկոսը կազմել է 99.2%։ Ծառայությունների, ապրանքների, աշխատանքների ձեռքբերման ծախսերը նախատեսված էր 100,046,700 դրամ, հաստացի ծախսը կատարվել է 97,024,900 դրամ, տոկոսը կազմել է 97%։
պատրաստված 227 միլիոն 570 հազար դրամով, իհարկե հաստատի կատարվել է 224 միլիոն 763 հազար 200 դրամով։ Կատարման տոկոսը կազմել է 98.8%։ Սոցիալական ծախսերի գծով նախատեսված 1 միլիոն 550 հազար դրամի դիմաց հաստատի կատարվել է նույն գումարի չափով, այսինքն 100%։ Այլ ծախսերը նախատեսված 1.162.000 դրամի դիմաց հաստատի ծախսը կազմել է 947.100 դրամ, կամ կատարման տոկոսը 81.5%։ Ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսերը նախատեսված էր 68.984.800 դրամ, որից հաստատի ծախսը կատարվել է 10.268.500 դրամ, կամ կատարման տոկոսը կազմել է 14.9%։ Ներս եթե ունեք հարցեր, ապելի դրամաշնորհների գծով է դուք ասել, հա՞։ Դրամաշնորհների գծով եկամուտների մասին է խոսքը, ծախսերի դրամաշնորհների գծով, ուրեմն հոակների պատրաստող դրամաշնորհերը տեխնիկային դնել այս գումարից հատուկ դրամաշնորհը մեր հոակների ֆինանսավորումն է։ Չէ, աշխատավարձը առանց ինտերակցիա դա վերաբերվում է համայնկապետարանին, ես ԶԱԿՍ-ին, բայց այս դրամաշնորհները դա ամբողջ մեր հոակների ֆինանսավորումն է, միչ են ծնունդ անընդնում, իր հոսանքը, աշխատավարձը, ամբողջ ԶԱԿՍ-ը։ Չկա հարցեր, սորի, դեպքերին ասեմ, որ պլանները շպատաս են կատարել մեր գյուղերի պատճառով։ Մնացել է ուրասարը, բայց եթե 60% պետք է հավաքեք այս բաները, գումարները, սա մինչև երբ պետք է շարունակի։ Այսինքն մենք այս քաղաքի հաշվին այդ գյուղերը պահանենք, մեզ մասը չենք անում։ 60% հավաքում են, 20% էլ։ Հա, ուննա դեմ հետը։ Հրաժան պրոբլեմ ունեն, Ոչ մի պրոբլեմ եթե գործ ունեն, մենակ տեղյակ են պահան, ես սենց հեղավ, ջրի պրոբլեմ ունեք, են ունեք, են ունեք, իրան։ 30% կատարվել միշտ։ Երևի է ձեր, դեմ ես ձեր ճանապարհի հարցը պետք է ձեր վարչական ղեկավարն ավելի շուտ զանգեր մարզպետարան, քան թե որ գայ։ Ինձ զանգել ասել են, ես ասում եմ Իրեք ամիս խորսնական թազա ղեկավար ենք ընդունել։ Իրեք ամիսով կաշխատի, կաշխատի, չի աշխատի, նրանց են ենք ուղարկել։ Այդ չհասկացա։ Բա քաղաքի այս բաների թոշակառուների ու բառաների հաշվին բան է երկու գյուղ են պահել, անուն ի՞նչ են գնում։ Լավ չի։ Այդ գյուղերի խերը ո՞րն է մեզ։ Բացի վնասը։
Ու դրանց զուշացրա այս ամեն ինստիտուտան, ու հլա բացի դիստելա թողա։ Երկու շաբաթ, երկու շաբաթ օր աշխատանքային նոր ջիրը շաբաթ օր ժամի 10-ին թողստեղը նա երկուստեղ։ Իրանց ընդհանուր մտածելակ երկու։ Ամենը ծրի վարձատրում չեն, անընդհատ է մեծ բան խնդրում է ստացած։ Վերևը լանջը, դա 5000 քառակուսի մետր հավատից գալի,
ինքը ուսումնասիրություն է կատարելու, եթե կբավարարի իր նորմերին, նոր արդեն հետագայում հիմնադրամը մենք սերբողին ինքը չի կրելու ընդհանրապես, ուղղակի հետ տարածքը ուսումնասիրություն է կատարել, սա համանել է սերբոտի վճար 75,000 դրամ տարեկան, որը ամսական կազմում է 7,100 դրամ մոտավորապես, նկատարի է ուսումնասիրությունը, եթե կտեսնեք, որ ինքը կտեսնի ուղղան ձեռք կատարի, արդեն շինության բանի համար դեռ ուրիշ խնդիրն է։ Հիմա ինքը ուղղակի մնա ուսումնասիրություն կատարելու համար է ստացվում, որ հենց առանց ոչ մի բանի չանի, էլի համամայքի գումար կգա, այդ իրա հետ վճարի կառնել։ Քան տարվա սերվիտուտը։ Սերվիտուտը ուսումնասիրությունը 10 տարի։ Չէ, դե հիմա ինքը կարա դա սերվիտուտը, հետո իրան ձեր չունա, ունենք մի ամիս, երկու ամիս ինքը բանալի, չէ, ուսումնասիրի, իրան ձեր չտա, պայմանագիր իրեն ինքը գնա դադարեցնել, էլի իրանքով դադարեցնել, եթե իրան ձեր չտա։ Ուսումնասիրություն կանի կտեսնի, որ իրան ձեր կատարի, կարա ինքը էր։ Ուսումնասիրության ժամկետ ինչ կանա։ Ուսումնասիրության ժամկետ էր ուսումնասիրություն։ Մարդը կարող է մյուս տարի դնի ինքը եկամուտ ստանա, ասի ես նա ուսումնասիրություն։ Ես եմ ուտեղ աշկոս ու աս տարի Հանուր ուրիշ հարցեր, իրա ձեր ուղղակի պետությունը
օգնի դա ընդհանրապես շնորհակալ եմ հարցով քու իմը մանիշով բան ուզում եմ անել մենք պատրաստ ենք ուրախ եմ որ տարբեր մտածելակ եմ դիտի տարբեր մարդիկ տարբեր փորձեր ունեն անդրադառնալ կողնում զսկան մարդի զեկուցողի հարցեր չունենք Հոսկով ազմեն զավանի Մելիքսեցյանին սերմութիտի իրավունքով տրամատելու համար խնդրում եմ խվիարկին։ Դեմ ձերնխով աջոս տարձը իմ երով Երրորդ հարցը Լոռու մարզի Ստեփան Համանքի անկայուն սեփականություն հանդիսացող հողերի օտարման մասին զեկույցի ճարտարապետը։ Նորից դիմել են քաղաքացիները, հիմա սենց է բնակավայրի մեջ հողերը միջև 20-30 մետրի ծավալով մոլը որ 60-70 դարձի, դա մի նշանակ աջուրային կարգով օգտվում է։ Հիմա այդ Բաղրամյան Նուրյան դպրոցի կողմեր սահմանը Հետերորդ հարցը համայնքի սոցիալական հանապով հարցարապես ընտանիքների սոցիալական օգնություն հատկացնելու մասին ես եմ ձեռքում, համայնքի ղեկավարն են դիմել 11 ընտանիք սոցիալական օգնություն ստանալու նպատակով, ուսումնասիրվել է այդ ընտանիքների փոխավիճակը և տրվել է 2,000 դրամ, 5,000 դրամ Սերկաս է կապած։ Համ ավի գորը գիսաց։ Ես տարի չէ։ Պետքան է ամարը։ Չէ, այնցապարի կավոր բարգիկան, հեմ պարգը նաց վիճակավոր, 10,000 դրամ տարեկան ուս գումար չի ու էր մարգած, եմ որ կարով են կոգնենք էլ պարգաս։ Ինձ հարցեր չկա։ Եվ դեպքում խնդրում ենք քննարկել քվեարկին օգնություն տալու հարցը, ովքեր համաձայն են, դեմ ձերնապահ չկա։ 7-րդ հարցը, Ստեփան Համանքի բնակավայրի գլխավոր հատակագծում առանձին թողամասերի նպատակային նշանակությունը փոփոխելու մասին զեկույցի Ֆրանգյան Սամարը։ Ունեմ հիմքով ընկերություն դիմել եմ Ստեփան Համանքին, որպեսզի
կապի անտենա կառուցելու նպատակով իրեն 300 քառակուսի մետր հողամաս տրամադրենք Կույտ-Բիշևի, Լճի եւ Ձորագետի կիրճի արանգետ մասը մնաց հատվածը փոքր թունկա արոտային տարածքեր որպեսզի մենք կարողանանք տրամադրենք մենք հողաշնորհական գործ ենք կազմելու ուղարկել կառավարություն եւ քաղաքաշինության նախարարությունը կամ միջգերատեսչական հանձնաժողով, որը տվել է իր դրական եզրակացությունը, ողի նպատակային նշանակությունը փոխելու վերաբերյալ։ Հիմա ձեր հավանությանն ենք ներկայացնում, որ դուք հաստատեք եւ այդ 300 քառակուսի մետրը տրամադրենք իմ կողմնկերությանը, որպեսզի այդ ապակին կառուցի։ Ստեփան, խոշորացած համայնքի ախորժան ես անտարական մակերման ուղղված որակական բարելավում տեսնիկական վերասնման միջոցով ծրագրի շրջանակներում քաղաք Ստեփանան միրահայոց մայրու ծով կողմ հասցեում գտնվող արտադրամասը շեշտությունները և որոն տարածքի վարձակալության իրավունքով ձեռք բերելու մասին զեկույցի նարեր ծրագրի շրջանակներում ձեռք բերված տեխնիկայի կառավարելու համար անհրաժեշտություն է ստեղծել անհրաժեշտություն դարձանալու ապահովելու համար համընդհանուր վարձակալել քաղաք Ստեփանան միրհայոց մայրի ձախ կողմում գտնվող գույքը նշված հասցեի անշարժ գույքի բացառիչը չափը սահմանել 50,000 դրամ համանքի կողմից բացակայված գույքը օգտագործել բացառապես ձեռք բերված տեխնիկայի և սպասարկելու համար բացակայության իրավունքի ժամկետը սահմանել 2019 թվականի փետրվարի 1-ից մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ը պայմանագրի ծառայությունը պայմանագրի ծառայությունը գրանցել Հայաստանի Հանրապետության աշխատանքի գործընթացների գործընթացային ստորաբաժանում սա ցույց երկու բառով մեջ կհասնեմ ծերտիկավոր ծառ են դրել դրան համատեղ հանրապետերի չունի սեփական համայնքը եւ գրանցել պետք է բացակայել որպես մեքենաները գրանցելու համար մետալյալ սպասարկման մեքենաների դատարանի նշված բառը ես մի հարց կա, կարանք մի դա այդ հարցը մյուս ավականներից մի մա պատրաստել, բայց որպես է դու մյուս ավականներից մի պատրաստված կա, սենց հարց կա, ուրեմն Վարնիքի շենքի համար մեր դրոններ են եկել, հայոցաշունը սարքել, սրբազանը հերել դերել է, ինան պատրաստել ֆինանսավորելու, ստեղ խնդիրը հենց չեմ նա, ասինքն մենք պետք է հասկանանք, որտեղ ինչ կարգի խմբեր ապրելու, ինչով պետք է դեր երեխեքը զբաղվեն, որ այդ ու յուրա բանը օրենք տալի, ասինքն բաժանում իրեն տարածքը, սենյակներ անում եւ այլն, այդ քարքի մենք օրենք անենք, ասինքն հիմա մենք մեր ունեցածը ինչ որ ունենք, մշակում ենք, ընդհանուր մենք պետք է նշանակենք, որ քաղաքը
Ես երեխեք եմ քննել ապա բաներ դա դա